10 խորհուրդ, որոնք կօգնեն արագացնել մազերի աճը։ Ահա 10 խորհուրդ, որոնք կօգնեն արագացնել մազերի աճը։ Պարբերաբար կտրեք ծայրերը։ Եթե ինքնուրույն եք կտրում մազերը, միայն դրա համար նախատեսված մկրատ օգտագործեք։ Խնամքով վերաբերվեք մազերին, երբ թաց է։ Մի սանրեք, մինչև լրիվ չչորանան, կամ մեծ ատամներով սանր օգտագործեք, սանրելը սկսելով ծայրերից։ Մազերը վարձահարդարիչով չորացրեք, միայն եթե իսկապես պետք է։ Մազերը ցրտին և քամուն թաքցրեք, ամբողջ երկարությամբ ծածկեք։ 4. Մազերն ամեն օր շամպունով մի լվացեք։ Այդպես քանդվում է գլխամաշկի բնական պաշտպանիչ շերտը, ճարպագեղձերին խթանելով ավելի շատ ճարպ արտադրել։ Հետևեք օրգանիզմի ջրային հավասարակշռությանը, օրական բավականաչափ ջուր խմեք։ Ավելի շատ սպիտակուց կերեք, սպիտակուցով հարուստ են կաթը, յոգուրտը, լոբին, ոսպը, ոլորը, հնդկաձավարը։ Կերեք բավականաչափ առողջ ճարպեր, վիտամիններ և հանքանյութեր։ Ա, Ց վիտամինները, երկաթը, ցինկը, օմեգա 3 ճարպային թթուները կենսականորեն կարևոր են մազերի առողջության համար։ Սննդակարգում ներառեք ընկուզեղեն, հատապտուղներ և մրգեր, ավոկադո, ցիտրուսային մրգեր, հապալաս և տերևավոր կանաչեղեն։ Ձիթապտղի յուղի հիմքով դիմակ փորձեք, կարելի է օգտագործել նաև կոկոսի կամ կտավատի յուղ, ամենաարդյունավետ նարգանինն է։ Հաջորդը, գլխի մեղմ մերսում արեք արյան շրջանառությունը խթանելու համար։ Դա կխթանի մազերի աճը, կարելի է նաև գլխամաշկի մերսման համար օգտագործել վերը նշված յուղերը։ Աշխատեք լավ քնել և վերացնել ստրեսը։ Քնեք գիշերն առնվազն 8 ժամ, հանգստի այլ մեթոդներ փորձեք։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։